Արցախյան հերոսամարտին, ինչպես նաև հայոց բանակին գերդման մեջ իր կարևոր ներդրումը ունեցած ասկային հերոս Վասկեն Սարգսյանի դարետարցը ըստ հայաստանյան սովորության նշվեցավ եւ որ արիթ մի եղավ հիշելու եւ հիշեցնելու Վասկեն Սարգսյանի անձին եւ կորձին կապված պատմությունները եւ իրակորձումները։ Քաղաքական կորդիչներ, pedagogan պաշտոնադարներ, ինչպես նաև բազմաթիվ քաղաքացիներ, երապլուր բարձրացան եւ ծաղիկներու ծաղկեբսակներ զդեղեցին Վասկեն Սարգսյանի շիրիմին։ Իսկ մեծարենք մեր հերոսները խորակիրը գրող ծերնարկներու ձիրի մեջ Հայաստանի Պաշտպանության նախարարության կենտրոնի մեջ կայացած հանդիսության ընթացքին Պաշտպանության նախարար Սեյրան Օհանյան Վասկեն Սարգսյանի ձերունազարդ հայրը բարգեւադրեց Վասկեն Սարգսյան քերադեշչական մեդալով։ Սեյրան Օհանյան իր խոսքի մեջ հասավ, որ Վասկեն Սարգսյան պատմության եւ հայ ժողովրդին հիշողության մեջ պիտի մնա իբրև Հայաստանի եւ Արցախի ազգային հերոս։ Անգամավորականներուն համար եղավ սպարաբետ, իսկ բանակին համարալ Պաշտպանության նախարար։ Այս արիթով նաև բազմաթիվ քաղաքացիներ ուղղվեցան Վասկեն Սարգսյանի ծննդավայր Արարատ քյուղը, ուր գտնվի անվան դուն թանգարանը եւ հորենական դունը։ Արձակագիր Հրանտ Մատևոսյանը Վասկեն Սարգսյանը համեմատած է հայոց պատմության ամենեն ողբերգական բաղճանը ունեցած թակավորներեն մեկուն Արշակ II-ին։ Վասկեն Սարգսյան արիթով մհայտարարած է, ոչ ոք խաղաղության կինն այդքան լավ չի գիտեր, որքան ես, ոչ ոք խաղաղության չի ցկտիր, որքան ես։ Այս պատերազմին դվի ինչ որ գրնայի